13 միլիարդ պարտք ունենք ներքին եւ արտաքին, 6-ը, 7-ը ներքին, մի 6-ն էլ արտաքին։ Եթե ճանապարհներով չի, ապա ինչով եք փակելու այդ պարտքերը, այդ որ վերցնում եք։ Դուք հասկանում եք, այդ պարտքը որ վերցնում եք, մեր քո երեխու վրա արդեն գումար ես դու դրել։ Դու գնում ես տուն, ասում ես, պապան աշխատել է եկել, երեխուն պահում ես, չէ՞։ Աչքերին պարզ նայում ես, բան։ Դու գիտես, որ դու հանցագործություն ես, խաբում ես այդ երեխուն։ Այն պարտքով հիմի վերցնում ես, տալիս երեխեն ուտի, մեծացնում ես, հետո երեխուն ասում ես, համ պարտքը փակի երեխա ջան, համ էլ ինձ թոշակ տուր դիվանին պառկեմ։ Հիմի դու ես իրան պահում, թե ինքը քեզ։ Դուք էս եք անում այսօր։ Ինչի եք անում դա, էլի։ Ի՞նչն ա ձեզ ստիպում։ Խղճ չունենալը ի՞նչն ա, ասեք։ Չէ, որովհետև գիտեք, խոր հեռուն չեք նայում։